Ես Գրիգոր Դարբինյանն եմ, քանդակագործ։ Ծնվել եմ քաղաք Վարդենիսում, ընտանիքում չեն եղել արվեստի մարդիկ։ Դպրոցի հետ զուգահեռ ես զբաղվել եմ նկարչությամբ, հաճախել եմ Գեղարվեստի դպրոց, փոքրուց սիրել եմ նկարչությունը։ Դպրոցը ավարտելուց հետո որոշեցի, որ ուսումը շարունակեմ Թերևեզյանի անվան ուսումնարանում։ Այնպես ստացվեց, որ ես ուզում էի ընդունվել գեղանկարչության բաժինը, բայց քանի որ դիմորդները շատ էին, որոշեցի ընդունեմ քանդակագործություն, որից հետո տեղափոխվեմ գեղանկարչության բաժինը։ Իրականում սիրեցի քանդակագործությունը և չփոխեցի մասնագիտությունս։ Ավարտելուց հետո ընդունվեցի Գեղարվեստի ակադեմիա, եւս 4 տարի բակալավր սովորելուց հետո ընդունվեցի մագիստրատուրա նույն բուհում։ Այժմ դասավանդում եմ Գեղարվեստի ակադեմիայում։ Իրականում չեմ ուզեցել ընտրեմ ինչ-որ ուղություն, ինչ-որ ոչ, փորձել եմ անել այն ամենը, ինչը որ ինձ սրտին հարազատ է, հաճելի է, որովհետև տարբեր ուղություններից կարելի է ինչ-որ հետաքրքիր բան ընտրել։ Իմ կարծիքով պետք չի ինչ-որ ուղության մեջ ուղակի մնալ, պետք է անընդհատ փնտրել ինչ-որ նոր բաներ։ Քանդակում եմ տարբեր թեմաներ, չունեմ ինչ-որ սիրած թեմա, որ մենակ այդ ուղղությամբ աշխատեմ։ Փորձում եմ ամեն ինչը, ինչ որ կա կյանքում, ներկայացնել ավելի հումորային, ավելի հետաքրքիր, դրական էմոցիաներով, որպեսզի իմ ստացած էներգիան, ինչ որ ստացել եմ, փոխանցեմ դիտորդին։ Ունեմ երաժշտական թեմաներ, ջազ թեմայով, ավելի ազգային երաժշտական թեմաներով։ Հիմնականում բոլոր նյութերով էլ փորձել եմ աշխատել, բայց ինձ ամենաշատը հոգեհարազատը բրոնզը, սիրում եմ բրոնզով աշխատել։ Ավելի ազատ ես քեզ զգում, ավելի ջերմ, կարողանում ես քո ստացած ջերմությունը, էներգիան այդ նյութի միջոցով փոխանցել մարդկանց։ Ամենասկզբից սկսում ենք էսքիզից, էսքիզից հետո արդեն կավով կամ պլաստիկով արվում է քանդակը, միշտ չէ որ ստացվում է այն, ինչ որ էսքիզով արվել է, ընթացքում փոխվում է նյութի հետ կապված։ Կավով կամ պլաստիկով վերջացնելուց հետո գիպսով կաղապար ենք անում, որի մեջ լցվում է քանդակի մոմը, մոմը մշակելուց հետո տալիս ենք բրոնզի ձուլարաններում, իրանք արդեն բրոնզի ձուլած նույն քանդակը դարձ են մեզ, որից հետո էլի նույնպես բրոնզը մշակում է անցնում, պատինա, մի խոսքով երկար բարդ պրոցես է։ Կարող եմ ազդվել ամեն ինչից, կարող երաժշտություն լինի, դա փողոցում քայլելուց, ինչ-որ շենքի նայելուց կամ ինչ-որ նոր արվեստագետի գործեր ուսումնասիրելուց, ամեն ինչը կարող է ստեղծագործելու ստիմուլ տալ, մի խոսքով ամեն տեղից կարող եմ օգտվել, էներգիա ստանալ, աշխատել։ Արվեստը իրականությունը այլ ձևով ներկայացնելու ինչ-որ միջոց է, որ ինձ թվում է շատ կարևոր է ու պետք է մարդկանց համար, ինձ թվում է առանց արվեստի կյանքը մի տեսակ անգույն է լինելու, արվեստը գույներ է մտցնում կյանքի մեջ։ Այդ նույնը վերաբերվում է երաժշտությանն էլ, մյուս բոլոր ճյուղերին վերաբերվում է, ազգը, քո տեսակը, ամեն ինչը ներկայացնում ես արվեստի մշակույթի միջոցով։ Դրա համար, որպեսզի չկորցնես քո դեմքը, քո տեսակը, պետք է ունենաս քո արվեստը, քո մշակույթը ու տանես դեպի առաջ ճիշտ ուղղությամբ։ Ուսումնական տարիներին 2017 թվականներ, եթե ճիշտ եմ հիշում, ես մասնակցել եմ Մոսկվայում ԱՊՀ երկրների միջազգային սիմպոզիումին, այդ ծրագիրը լինում է ամեն տարի ու ամեն տարի ԱՊՀ երկրներից մի հոգի մասնակցում է այդ միջոցառմանը, 2017 թվականին ես եմ մասնակցել։ Մասնակցել եմ նաև նախագահի երիտասարդական մրցանակ մրցույթին մի քանի անգամ։ Ցանկանում եմ, որ սիրեք արվեստը և շրջապատված լինեք արվեստով։